Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը։ Converse Bank, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Հրաշալի Հայաստանի ATV եթերում, ես Սերգեյն եմ, նա Անին է, ֆոնում մեր մշակութային ժառանգությունը եւ մեր հիմնական գործընկերը շարունակում է մնալ Converse Bank-ը։ Եվ հիմա Անին ինձ տվում է, մեզ կասի, որտեղ ենք մենք։ Մենք Սերգեյ Երևանի կենտրոնում ենք եւ Երևանի կենտրոնում գտնվող մի շատ գողտրիկ եւ գեղեցիկ վայրում։ Ահա, իրականում տենց բարձրահասակ շենքերով ենք շրջապատված եւ արանքում մի հետաքրքիր հուշանմուշա, մշակութային, ոնց ասեմ, մշակութային հուշակոթող Սուրբ Աստվածածին զորավոր եկեղեցու տարածքում ենք մեկնագտնվում։ Այս եկեղեցին երևանցիների սիրելի վայրերից մեկն է, եւ անկեղծ պիտի լինեմ, նաեւ իմ ամենասիրելի վայրերից մեկն է Երևանում։ Ավելի քիչ հայտնի որպես Ժամի հայաթ, կամ ավելի շատ հայտնի։ Ժամի հայաթում ենք, ժողովուրդ։ Ժամի հայաթում ենք, ինչպես դու ասացիր, Սուրբ Աստվածածին զորավոր եկեղեցու տարածքում։ Այս եկեղեցին ունի բավականին հիմնադրման հետ կապված, բավականին հետաքրքիր պատմություն եւ հատկապես զորավոր անվան հետ կապված, թե ինչու եւ ինչ պայմաններում է այն ստացել իր զորավոր անվանումը։ Նախ ըստ մատենագրական տեղեկությունների ի սկզբանե եկեղեցին ունեցել է Սուրբ Աստվածածին անունը, իսկ զորավոր անունը ավելի ուշ շրջանում է ստացել։ Երկու բացատրություն կա, թե ինչու է այդ անունը ստացել եկեղեցին, այսինքն որտեղից է գալիս զորավոր անվանումը։ Բնականաբար, կարծում եմ դու եւ նաեւ մեր հեռուստադիտողները արդեն կռահեցին, որ զորավոր անունը կապվում է զորավոր, հրաշագործ, բուժող, բժշկող իմաստի հետ։ Չէ։ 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 Եվ զորավորը մտածում եմ ինչ որ տենց հզորության հետ կապ ունի, ինչ հոգեոր հզորության ավելի։ Առաջին վարկածներից մեկը, առաջին տեսակետներից մեկն այն է, որ այս տարածքում է ամփոփված Հիսուս Քրիստոսի 72 աշակերտներից մեկի, Անանի առաքյալի նշխարները, որը Հայաստան է բերել ըստ երևույթին Գրիգոր Լուսավորիչը եւ ամփոփել այս վայրում, եւ նրա գերեզմանոցի տարածքում տեղում հետագայում մատուռ է կառուցվել, որն այսօր էլ կամ են կարող ենք տեսնել, ավելի ուշ եկեղեցին է կառուցվել, եւ ասում են, որ այդ նշխարները, Անանիա առաքյալի նշխարներն ունեցել են բժշկող, հրաշագործ հատկություն, եւ հետագայում այդ զորավոր անվանումը դրանից է առաջացել։ Երկրորդ վարկածը, երկրորդ տեսակետը, որը ամենահավանական եւ ամենատարածված տեսակետն է, զորավոր ավետարանի հետ է կապվում։ Դու գիտես, որ Հայաստանում կա զորավոր ավետարան, ապոկրիֆա ինչ որ, որը հիմա կասեմ, հիմա էլ է գտնվում Երևանում, պահվում է Մեսրոպ Մաշտոցյան Մատենադարանում, եւ գրքին ունեցել է զորավոր, այսպես բժշկող, հրաշագործ նշանակություն, ավետարանի անվան հետ են կապվում մի շարք, այսպես ինչ հիվանդություններ են բուժում նման գրքեր, օնկոլոգիա բուժումը, չէ, այդքան մասնագիտացած չէ ենթադրում, ընդհանուր տենց դեպրեսիա։ Այս ավետարան իրականում ինչպես է հասել Հայաստան, ինչպես է հասել Երևան, բավականին հետաքրքիր պատմություն կա, մի փոքր նաև լեգենդի մակարդակի հասնող պատմություն, բայց այնուամենայնիվ նախ պիտի նշեմ, որ ավետարանը ըստ մասնագետների ստեղծվել է Կիլիկիայում 13-րդ դարում, մասնագետները այդ եզրահանգման են եկել այն պատճառով, որ ավետարանը մանրանկարչական որոշակի աղերսներ ունի Սմբատ Գունստամբլի ավետարանի հետ, եւ ենթադրվում է, որ այն գրվել, նկարազարդվել է Կիլիկիայում 13-րդ դարում, բայց մի այսպիսի պատմություն կա, ըստ այդ պատմության, երբ միջնադարում արշավանքներից մեկի ժամանակ կողոպտվում է Սևանա կղզու վանքը եւ մի շարք արժեքավոր իրերի հետ կողոպտվում է նաեւ մի ավետարան, ինչ որ պատճառով, ինչ որ պայմաններում այդ ավետարանը ընկնում է լիճը, ընկնում է ջուրը, եւ հետագայում Հրազդան գետով հասնում է մինչեւ Երևան, մի կին է գտնում այդ ավետարանը եւ այն հանձնում է այս եկեղեցուն։ Այսպիսի մի պատմություն կա։
ջրով, լճով Հրազդանում եկել հասել է Երևան։ Ինչ գնացինք փոստային այս Կիլիկիայից մինչև Սևան։ Փոքրիկ համեստ եկեղեցուց դեպի այո, Կիլիկիա եւ այլ։ Դե զորավոր եկեղեցին է, չէ՞։ Հա, ընդհանրապես դա շատ լեգենդներ, միֆեր մենք սիրում ենք, մեր մոտ շատ պարարտվող է դրանց համար։ Որն է պատճառը, որ այդքան լավ են զարգանում, աճում միֆերը Հայաստանում։ Իրականում այս երևույթը միայն հայկական Հայաստանին բնորոշ, հայությանը բնորոշ երևույթ չէ, առհասարակ եթե ուշադիր ես եղել, գրեթե բոլոր ժողովուրդներն են իրենց պատմության տարբեր փուլերում ստեղծել միֆեր, հավատացել դրանց, դա մարդկությանը բնորոշ երևույթ է։ Թե ինչու են ստեղծվել այդ միֆերը, ինչու են ստեղծվել լեգենդները եւ ինչու են մարդիկ դրանց հավատացել, բնականաբար չկա այսպես որևէ ակադեմիական հստակ օբյեկտիվ պատասխան, բայց ես կարծում եմ, որ այն ժամանակ միֆերը ստեղծվել են այն ժամանակ, երբ մարդիկ սկսել են չեն կարողացել բացատրել այս կամ այն երևույթի գոյությունը, այսինքն իրենց համար եղել են որոշակի անհասկանալի հարցեր, որոշակի անհասկանալի երևույթներ, որոնց պատասխանը չեն ունեցել եւ հենց այդ կետում ստեղծել են միֆեր, այսինքն մարդիկ հավատացել են, որ այն կետում, որտեղ որ վերջանում են իրենց հնարավորությունները այս կամ այն խնդիրը լուծելու, իրենցից վեր, իրենցից զորեղ կամ մի այլ երևույթ, որը կարող է այսպես թունելի ներսում փոքրիկ լույս վառել եւ լուծել բոլոր խնդիրները։ Այսինքն այդ միֆերին հավատալը նաև որոշակիորեն այսպես հոգեբանական ինքնապաշտպանական նշանակություն է ունեցել, որ մարդկանց թեթևության, դրականի լավի սպասման հասկացում։ Հրաշալի է։ Մի հարց, դու նշեցիր Անանի առաքյալի մասին եւ այդ ժամանակ ասեցիր Հիսուսի 72 առաքյալների մասին։ Աշակերտների։ Առաքյալները 12-ը։ Օքեյ, ուզում ես ասել, երբ 12 առաքյալը դարան 72 աշակերտ, ո՞նց է անցումը տեղի ունեցավ։ Չէ, առաքյալները 12-ն էին, աշակերտները 72-ը։ Անանյան աշակերտներից մեկն էր։ Որտեղ են նստած աշակերտները, երբ առաքյալները նստած էին տիրոջ շուրջ եւ սովորում են աշակերտները այն ավելի մեծ օղակաձև, ինչ որ դե Հիսուս Քրիստոսը միայն 12 առաքյալներ չէ որ ունեցել էր, առաքյալները ամենամտերիմ, ամենա նրա հավատարիմ, իհարկե բացառությամբ մեկի մի հատ չարաչի չի կարող, բայց նա շատ հետևորդներ է ունեցել եւ այդ 72-ից նաեւ ավել։ Օքեյ, անսովոր է անցումը։ Ես վերս կարող եմ առաքյալների ավելի ընդլայնված քիչ հայտնի ցուցակ կար։ Լավ, գնանք առաջ։ Գնանք առաջ։ Եվ այսպես մենք բացահայտեցինք եկեղեցու անվան ծագումնաբանությունը, բայց դեռ մինչևս չենք բացահայտել, թե ինչպես է այն ստեղծվել, երբ է ստեղծվել այդ եկեղեցու ծագումնաբանությունը, եւ իմ կարծիքով անին ինչ որ պահի մեջ կբացատրի, ինձ թվում է այդ պահը արդեն ինչքան ուժ ունի հասունացելը։ Այո։ Եկեղեցու հիմնադրումը կապվում է 17-րդ դարի հետ եւ Մովսես Յունեցի Վարդապետի անվան հետ։ Ստացվել էր այնպես, որ ինչ որ փուլում Մովսես Յունեցի Վարդապետը փախչելով Մելիքսեթ Կաթողիկոսի հետապնդումներից, ուղղակի շատ տարօրինակ հնչեց, կներեք, չեմ կարող չանդրադառնալ, Մելիքսեթ Կաթողիկոսը ինչ որ հետապնդումներ էր անում ինչ որ Վարդապետի հանդեպ, ինչ իմ կարծիքով շատ տարօրինակ է, բայց դրան դեռ կվերադառնանք, առայժմ ուղղակի ֆիքսենք սա։ Սա ֆիքսենք եւ հասնենք այն կետին, որտեղ Մովսես Յունեցի Վարդապետը Էջմիածնից հասնում է Երևան, այնտեղից Կարին գնալու նպատակով։ Հեռանում էր փաստորեն Էջմիածնից, բայց ստացվում է այնպես, որ նա որոշում է իր միաբանների հետ մնալ Երևանում։ Եվ այդ ընթացքում է, որ սկսվում է այս եկեղեցու շինարարության կառուցման աշխատանքները հենց Մովսես Յունեցի Վարդապետի եւ նրա միաբանների ջանքերով ու Երևանցի վաճառականների, մեծահարուսների հովանավորությամբ եւ ֆինանսավորմամբ սկսվում է Սուրբ Աստվածածին զորավոր եկեղեցու կառուցման աշխատանքները։ Մելիքսեթ Կաթողիկոսի աչքից հեռու։ Ոչ այնքան, բայց ուզում ասեմ, այդ բյուրոկրատիան ո՞նց է գործում, այսինքն ո՞նց կարող վերահսկողությունից դուրս ինչ որ մի վարդապետ եկեղեցի սարքեր չկոորդինացնելով Էջմիածնի հետ։ Իսկ գուցե դա այսպես փոխշահավետ մեղքը քավելու պես մի բան էր Մովսես Յունեցի Վարդապետի կողմից, չեմ կարող ասել։ Ենթադրությունը հրաշալի զանգեր են դեպքում անջում, կարծեմ ժամեր գցան կամ պատարակի։ Քիչ հետո պատարակն է սկսվել։ Ժամանակ ենք եկել, վայելենք այս զրնգոցները եւ
Եվ շարունակենք լսել։ Կարծում չեն խանգարում, նույնիսկ լրացնում են ֆոնը։ Եվ եկեղեցին բացի հոգևոր կենտրոն լինելուց, Սերգեյ, պիտի նշենք, որ նաև բավականին ժամանակի, այսպես մեծ համբավ ունեցող կրթաջախներից մեկն էր։ Այդ կրթաջախի համբավը հասել էր անգամ մինչև Վրաստան, Պարսկաստան, Հունաստան, քանի որ այդ երկրներից պարբերաբար վաճառականներ էին գալիս Երևան, տեսնում էին կրթաջախի եկեղեցու համբավը, վաստակը և այդ լուրը հասցնում էին այո։ Բավականին այսպես ուսումնական կրթական գործունեություն էին այստեղ իրականացնում։ Եվ պիտի նշենք, որ եկեղեցին բազմիցս ենթարկվել է վերակառուցումների, այսինքն ի սկզբանե այս տեսքը չի ունեցել։ Առաքել Դավրիժեցու վկայությամբ Մովսես Սյունեցու կառուցման ժամանակ շատ հատվածներ փայտակերտ էին, և հետևաբար երկրաշարժերի, չմոռանանք Գառնիի հայտնի ավերիչ երկրաշարժի մասին, քանի որ Երևանը թուրք-պարսկական պատերազմների թատերաբեմն էր, այդ ամբողջ իրադարձությունների Հուլում եկեղեցին չէր կարողանել քարակերտ եկեղեցին, որոշ հատվածներ փլուզվել են, և հետագայում վերակառուցումների ընթացքում դրանք արդեն քարակերտ դարձան։ Իսկ այն տեսքով, որով մենք այժմ տեսնում ենք, 1693 թվականին է կառուցվել։ Կրկին Երևանցի ժամանակ առաջ էր, բավական հին է։ Երևանցի մեծահարուսների հովանավորությամբ, մասնապես Խոջա Փանոսի նվիրատվությամբ, ֆինանսավորմամբ եկեղեցին արդեն ստանում է այս տեսքը։ Նկատել ես, որ այդ ժամանակ մեծահարուսները, երևանցիները հիմնական իրենց նվիրատվությունները եկեղեցիներում էին կատարում, այսինքն եթե այսօր այդ ոլորտները, չէ՞, եթե այսօր այդ ոլորտները, հա, բարեգործություններ անելու որոշակիորեն ավելի, ну, հա, իհարկե այդ ավանդույթը ինքը անդադար ապատմության մեջ կարմիր գծով գնում է, որ եթե ուզում ես լավ բան անես եւ հիշվես եւ վերևից քեզ լավ նայեն, պետք է եկեղեցուն տաս, այլ ոչ թե, չգիտեմ, ինչ-որ դեպրոցի, նոչնես դեպրոցի էլ եկեղեցուն հետ ասոցացված մարմիններն են ժամանակին։ Միջնադարում այդ ժամանակ հատկապես կամ նիր երևանցիների վաճառականների համբավը մինչև Եվրոպա հասնում էր, հայերը շատ այսպես հայտնի վաճառականներ էին, իրենց բարեգործությունները անում էին հիմնականում եկեղեցիներում։ Եկեղեցին իրականում եռանավ բազիլիկ եկեղեցի է և անգմբեթ եկեղեցիների շարքին է դասվում, և ավելորդ ինչ-որ ճոխություններ, նկարազարդումներից զուրկ եկեղեցի է, բավականին համեստ, այսպես անպաճույճ եկեղեցի է իրականում, բայց այդ համեստության մեջ նաև բավականին շքեղ եկեղեցի է։ Խորհրդային տարիների, ինչպես գիտենք, շատ եկեղեցիներ խոնարհվում են, չէին կատարում իրենց հիմնական հոգևոր կենտրոնի գործառույթը, այս եկեղեցին էլ բնականաբար չէր գործում որպես, հա, հոգևոր քրիստոնեական կենտրոն, եւ միայն 1960-ական թվականներին Վազգեն Առաջինի ջանքերով եկեղեցին վերականգնվում է, վերանորոգվում է, ավելի ուշ շրջանում արդեն 70-ական թվականներին Մայրաթորի ջանքերով են շարունակվում այդ վերանորոգչական աշխատանքները, եւ այսօր ունենք Երևանի կենտրոնում գտնվող Սուրբ Աստվածածին զորավոր եկեղեցին, ընդ որում պիտի նշեմ, որ եկեղեցու, այսպես գանձերից մեկը, Նաղաշ Հովնաթանյանի նկարած Մարիամ Աստվածածնի եւ Հիսուս Քրիստոսի պատկերն է, որը կարող ենք տեսնել ներսում։ Եվ այսքանը կարծում եմ զորավորի մասին։ Ժամանակի ընթացքում նաև եկեղեցուն կից կառուցվում է Բրյուսելի անվան ծխական համալսարանը, որի ուսանողները շատ հաճախ քնություններից առաջ գալիս էին այստեղ և մամ են վարում, որպեսզի քնությունը ստանան բարձր։ Իսկ դու ասում ես, ինչու են մարդիկ հավատում։ Բում։ Լավ, ես իմ հարցի պատասխանը ստացա։ Օքեյ, գնացինք առաջ։ Գնացինք առաջ։ Համեցեք։ Այժմ փորձենք հասկանալ, ինչ պատմական շրջանում էր գործում, ստեղծվել եկեղեցին, ինչ էր կատարվում հայոց աշխարհում այն ժամանակ, և կրահեկով մեզ կպատմի այդ ժամանակ, ես չեմ պատմի, չունեմ, ես գիտեմ, բայց այն դեպքում, և այսպես 17-րդ դար, ինչ տիպի դար էր ինքը։ Բավականին բուրըն պատմական ժամանակահատված էր, հատկապես Երևանի համար, որովհետև Երևանը կռվախնձոր էր դարձել պարսիկների և թուրքերի միջև։ Մեր գրավում էր պարսիկների կողմից, մեկ հետ էր գրավում թուրքերի կողմից, և այս պետականությունից զուրկ Հայաստանում այս բուրըն պատմական քաղաքական ժամանակահատվածում կառուցվում է այս եկեղեցին։ Իրականում այս ժամանակաշրջանի մասին երկար կարելի է խոսել, և 17-րդ դարում հենց այս ժամանակաշրջանում, մասնավորապես 1604 թվականին է, որ
Շահաբասի կողմից նրա հրամանով կազմակերպվում է հայերի մեծ բռնագաղթ դեպի Պարսկաստան։ Մոտ 500 000 հայ Արևելյան Հայաստանից, Նախիջևանից պարզապես բռնի կերպով գաղթվեցին, անցան Արաքսի մյուս ափը, հայտնի պատմական իրադարձություն, եւ այդ հրամանը, այդ ամբողջը կազմակերպում էր Ամիր Գունախանը, որին այդ ժամանակ վստահված էր, հա, Արարատյան աշխարհի բեկլարբեկությունը կամ ղեկավարությունը, եւ հենց նա է իրականացնում հայերի գաղթի ամբողջ գործընթացը։ Թե ինչու էր պետք Շահաբասին 500 000 հայ տարհանել իրենց բնակավայրերից եւ հասցնել դեպի Պարսկաստան, ուղղակիորեն կապված է հենց թուրք-պարսկական պատերազմի եւ հակամարտության հետ, որովհետեւ լսելով, որ թուրքերը պատրաստվում են գրավել Երևանը եւ անցնել դեպի Պարսկաստան, Շահը թուրքերի համար պարզապես փորձում էր ստեղծել անմարդաբնակ չեզոք գոտի, որը կչեզոքացներ հետագա Պարսկաստան անցնելու թուրքերի բոլոր հնարավորությունները։ Այսինքն, եթե Երևանը լիներ անմարդաբնակ, այստեղ չլիներ ոչ մի ենթակառուցվածք, սնունդ եւ ամենանույնիսկ տարական կենցաղային պայմաններ, թուրքական զորքը հնարավորություն չէր ունենա այդքան երկար ճանապարհ կտրել անցնել, որովհետեւ բնականաբար մեքենա չկա, երկար ոտքով, ձիով, դա երկար ճանապարհ է Պարսկաստան գնալը։ Իսկ որքանով է այդ ծրագրի մեջ նաև խաղում այն հանգամանքը, որ Շահը ուզում էր հայ արհեստավորների պոտենցիալը օգտագործել նաև ստեղծագործական մտքի արկայությունը, որը հայտնի էր արդեն ժամանակ, օգտագործել եւ վերցնել ուղղակի ստեղծագործ եւ արհեստագործ մարդկանց եւ իրենց ոնց որ բիզնեսը տանել դեպի Իսվահան։ Դու շատ ճիշտ նկատեցիր, որովհետև քո նշածը եւս պակաս դեռ չխաղաց Շահի նպատակների իրականացման հարցում, որովհետև բացի քաղաքական նպատակներից, այսինքն բացի թուրքերի համար անմարդաբնակ չեզոք գոտի ստեղծելուց, Շահը նաեւ մի քանի նպատակներ ուներ, մասնավորապես հայ առևտրականներին, արհեստավորներին տանելով իրան զարկ կտար պարսկական պարսկաստանի տնտեսության զարգացմանը, արհեստներին, առևտրին, բացի այդ հայ առևտրականները այսպես բավականին զարգացած խավն էին, հասարակության տիրապետում էին եվրոպական լեզուներին, բավականին հարուստ եւ ազդեցիկ հարգանքի արժանի խավեր այդ ժամանակ հայ առևտրական։ Երևի պատմության մնա դառը կոմպլիմենտն է, երբ ասում են՝ դուք այնքան լավն եք, այնքան տաղանդավոր ենք, որ այսպես սաղիթ հավաքում ենք ստեղից, տանում ենք մեր մոտ, աճացնենք, որտեղ դուք շատ լավն եք։ Պետք չէ տանցանել։ Պարադոքսալ բան է, բայց Պաստորեն, սեփական նպատակներ իրականացնելու համար, սեփական երկրի տնտեսությունը զարգ տալու համար շուրջ 500 000 հայ, այդ թվում եւ արհեստավորներ ու առևտրականներ գաղթվեցին դեպի Պարսկաստան, հետագայում այսպես հիմք դնելով նաեւ իրանական հայ բավականին ամուր ու մեծ համայնքին, բայց պիտի նշենք, որ քաղաքական իրադարձությունները իրենց ուղղակի ազդեցություն ունեցան նրա վրա, որ հետագա Երևանը նույն Շահի հրամանով արագ Ամիր Գունախանի կազմակերպմամբ արագորեն վերաբնակեցվեց, որովհետև երբ որ պարսիկները պարտության մատնեցին թուրքերին, հետ գրավեցին Երևանը, բնականաբար նրանց պետք չէր Երևան առանց երևանցիների եւ հայերի, որովհետև իրենք էլ շատ լավ հասկանում էին, որ դա շատ կարեւոր ռեսուրս է հենց Շահի համար, խանության համար, ուստի արագորեն վերաբնակեցվում է, կազմակերպվում է Երևանի վերականգնումը, վերաբնակեցում է, եւ Ամիր Գունախանը եւ նաեւ առհասարակ Շահը բավականին այսպես փորձում էր սիրաշահել հայ իշխաններին, հոգեվորականներին, բարձր հոգեվորականներին, որովհետեւ շատ լավ հասկանում էին, որ ճիշտ քաղաքականության դեպքում կարող են հաշվի նստելով հայ հոգեվորականության եւ իշխանների հետ այսպես փոխադարձ, փոխշահավետ համագործակցություն ստեղծել։ Շատ լավ է։ Եվ այդ ամեն ինչի ընթացքում եկեղեցին նաև իր զարգացումները ապրում, նաև վերաբնակեցման ժամանակ, եւ շուրջ իհարկե այս բարձրակ շենքերը չկային, բայց սա արդեն Երևանի կենտրոնոտ մասերն էր։ Երևանի հնագույն թաղամասերից մեկում է այն կառուցվել, եւ ճիշտ նկատեցիր, բնականաբար շենքեր չկային, եւ այն ժամանակ այստեղ բավականին ընդարձակ այգիներ էին, բաց տարածություն էր, եւ հնագույն բնակավայր թաղամասերից մեկն էր սա Երևանի։ Իսկ հիմա մի հարց նաև սովետական շրջանից։ Փաստորեն, կարելի է ասել, եկեղեցին այն եկեղեցին շարքում է, որ կարողացավ պահպանվել
շնորհիվ նրա, որ տենց ծածուկ եւ թաքնված մասում է գտնվում, կարծես Բաքում է, մի քանի շենքի Բաքում է գտնվում։ Արդյոք դրա շնորհիվ էր։ Հնարավոր է, որ դա եւս իր ազդեցությունը ունեցած լինի, բայց այն որ ամենեն դեպս ի տարբերություն շատ եկեղեցիների, որոնք որ պահեստների վերացվեցին, քանդվեցին, ծեփապատվեցին, այս եկեղեցին խորհրդային տարիներին վերականգնման ենթարկվեց, որում իր կարևոր դերը ունեցավ Վազգեն առաջին կաթողիկոսը, Մայր Աթոռի հոգածության ներքո էր այն գտնվում եւ գուցե դա իր ազդեցությունը, գուցե չէ, դա իր ազդեցությունը ունեցավ, կարևոր ազդեցություն ունեցավ, որպեսզի եկեղեցին պահեստի վերացվելու փոխարեն վերականգնվի եւ վերանորոգվի։ Շատ լավ։ Ահա, զորավոր եկեղեցիներ, համեցեք եւ նաեւ դարձեք այս մշակութային ժառանգության մի մասը։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ Հրաշալի Հայաստաններ ATV եթերում։ Ձեռքով օրանի։ Իդեպ չենք մոռանում բաժանորդագրվել Հրաշալի Հայաստանի YouTube-յան ալիքին։ Այդպիսով երբեք բաց չեք թողնի Հրաշալի Հայաստանի ոչ մի հրաշալի թողարկում։ Լավ չի՞։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը։ Converse Bank՝ ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։